Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Հուսով եմ ժամանակի ընթացքում կրկին քայլեմ շատ պլաներ կային, որոնք կիրականացնեմ թեկուզ անվասայլակով։ Վթարի ենթարկված դերասանուհի Թամարա Գևորքյանի գրառումը և սպասվող երրորդ վիրահատությունը։ Դերասանուհի Թամարա Գևորքյանը մոտ 2 շաբաթ առաջ վթարի է ենթարկվել։ Այս ընթացքում նա թերթային լայֆին ասել էր, որ այս փուլում նա խնդրում է չխոսել վթարի մասին, քանի որ առողջական խնդիրը բավականին լուրջ է։ Հարգելով դերասանուհու ցանկությունը որևէ հրապարակում չէինք արել։ Թամարան գրառում է արել Facebook-յան իր էջում։ Վաղը սպասվում է նրա երրորդ վիրահատությունը։ Շնորհակալ եմ առողջականիս մասին հետաքրքրվող լրագրողներին, բայց հարցազրույցներ տալու ցանկություն իսկապես չունեմ։ Պարզապես կասեմ, որ վաղը երրորդ վիրահատությունս կկատարվի, և հույս ունեմ, որ ամեն բան հաջող ավարտ կունենա ու ժամանակի ընթացքում կրկին կքայլեմ։ Շատ պլաներ կային, որոնք կիրականացնեմ թեկուզ անվասայլակով։ Շնորհակալ եմ ինձ սիրող ու ինձ համար լավը կամեցող բոլոր ծանոթ անծանոթներին։ Շնորհակալ եմ նաև այն մարդկանց, ովքեր նույնիսկ մարդու դժվար պահին չեն կարողանում իրենց ցարությունը թաքցնել և հրապարակավ վատ մեկնաբանություններ են թողնում։ Դուք այս ընթացքում ինձ շատ օգնեցիք։ Հասկացա, որ ոտքս փրկել հնարավոր է, իսկ շատերի չարացած հոգիները ոչ։ Մի բան կասեմ միայն, թող Աստված բոլորիդ առողջ պահի, գրել է նա։ Գուրգեն Դաբաղյանի դստեր մեկամյակի խնջույքը տանիքում, եռահարկ տորտն ու ատամհատիկին ընտրված մասնագիտությունը։ Երգիչ Գուրգեն Դաբաղյանի և կնոջ Իննայի դուստրը 3 դարձել է 1 տարեկան։ Ծնողները խնջույք են կազմակերպել փոքրիկ Շուշանայի մեկամյակի արդիվ, որի ընթացքում իրականացրել են նաև ատամհատիկի արարողությունը։ Թերթեմ լայֆը ներկա է եղել միջոցառմանն ու ներկայացնում է հետաքրքիր դրվագները։ Ի սկզբանե որոշել էինք ծնուն չնշել խնջույքով, հետո որոշեցինք ամենամոտ մարդկանցով հավաքվել, սակայն անկախ մեզնից հյուրերի թիվն ավելացավ։ Ամեն դեպքում որոշեցինք միանալ բարեկամների շրջանակում, թեև այդպես էլ բավականին մեծ խնջույք ստացվեց։ Եթե ընկերներին հրավիրեինք, շատ մեծ խնջույք կդառնար, որն այս պահին չէինք նախատեսել, ասաց Գուրգենն ու հավելեց, որ շատ լավ օր են ունեցել։ Փոքրիկ Շուշանան իրեն շատ լավ է զգացել ամբողջ երեկոյի ընթացքում։ Մտապախություն ունեինք, որ երեխան կքնի, բայց իրեն շատ լավ էր զգում, մինչև ժամը 10-ը չքնեց, իսկ դա իր համար բավականին ուշ ժամ է։ Լաց չեղավ, իրեն շատ լավ պահեց, ասաց հայրիկը, ապա նկատեց, որ իրենց մյուս մտավախությունը կապված էր եղանակի հետ, բայց այս դեպքում էլ ամեն ինչ շատ լավ է անցել։ Միջոցառումը բացօթյա էր տանիքում, վերջին օրերին երեկոյան ժամերին անընդհատ անձրև ու քամի էր, եթե երեկ էլ այդպես լիներ, ամեն բան կփչանար։ Մինչև վերջին պահը չգիտեինք, միջոցառումը կփչանա թե ոչ, բայց փառք Աստծո, եղանակը շատ լավ։ Տորթի և դիզայնի հարցով Իննան է զբաղվել։ Տորթը մանկական չէր, բայց երեկույթին ներկա են եղել նաև մուլթերոսներ, որոնք ուրախացրել են Շուշանային և ներկա փոքրիկներին։ Գուրգենը վստահ է, հետագայում դուստրը կտեսնի օրվա տեսանյութերը, լուսանկարներն ու կզգա, թե ինչ լավ է անցել իր մեկամյակը։ Երեկ կայացել է նաև փոքրիկ Շուշանիկի ատամհատիկի արարողությունը։ Շուշանան ընտրել է նախ նկարչուհու, ապա բանասերի մասնագիտություն։ Հայրիկն առանձնապես ոգևորված չէր խոսում ընտրությունների մասին, բայց ասաց, որ դստեր ցանկացած ընտրություն իր համար ընդունելի է, անկախ իր կարծիքից։ Բացի կազմակերպված միջոցառումը, ծնողներն առավոտյան իրենց դստերն ուրախացրել են նվերով։ Իր համար խաղալիք էին գնել, որն այս տարիքում ամենաշատն է հետաքրքրում իրեն, շատ էր ուրախացել։ Առհասարակ երգիչը նկատեց, որ իր և կնոջ համար ամեն օր է Շուշանայի ծնունդը։ Երեք հատու գիրորներ նշեցինք, բայց իր հետ ամեն օր իսկապես տոն է։ Երբ առավոտյան արթնանում ու մահճակալի ճաղերի արանքից նայում ժպտում է, քեզ էլ արթնացնում, մեծ երջանկություն է։ Իր հետ անցկացրած ամեն օրն ինձ համար երջանկություն է։